Նորբելյան մի հարցը ես տամ։ Հաշվի առնելով, որ իշխող կուսակցության առաջնորդը հայտարարել է, որ օրգանիկ ձայների մասին քվեարկության, հայտարարել է, որ քվեարկությունը անցել է բացարձակ խախտումներով, նկատի ունենալով ընդդիմության վաստակած ձայները, ձեր կարծիքով արդյոք չպիտի հիմա պատասխանող կողմը ինքը նույնպես պնդի, որպեսզի լինի վերաքվեարկություն։ Այդ հարցը բարձրացրել են մի շարք մասնակիցների, առնվազն հանուն Հանրապետության և դող կուսակցությունների դեմոկրատիա օրինականություն կարգապահություն կուսակցությունների ներկայացուցիչները բարձրացրել են այդ խնդիրը։ Ես չեմ քշում այդ միտքը սկսեմ դրանից, ես ինքս քվեարկել եմ օպոզիցիոն կուսակցություններից մեկի հաշվին, իր նշած եւ ոչ ընտրակաշառքի, ոչ ինչ-որ բանի եւ ինչ-որ գաղափարում բավականին մեծ քանակությամբ մարդիկ քվեարկել են այդ կամ այն օպոզիցիոն կուսակցության առնվազն հրապարակային ասում են, որ աջակցում են այդ կուսակցություններին։ Հիմա նրանցից ոչ մեկը ընտրակաշառքային ոչ ֆինանսական, ոչ ուղղակի, ոչ անուղղակի, ոչ մի առնչություն չունի։ Հետևաբար դա ուղղակի վիրավորանք է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հանդեպ, բայց իրենց մոտ ոնց որ դա բացառիկ դեպք չի, պարբերաբար դա տեղի ունենում։ Մինչև էլ անվանել են բոլորի շրջանը, մինչև էլ ինչ-որ ուրիշ։ Հիմա խնդիրը մի քիչ այլ դաշտում է։ Ես գտնում եմ, որ եթե ընտրությունների արդյունքները, ես չեմ գտնում, այսինքն Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ Սահմանադրական դատարանի մասին օրենքներում չեն ներկայացնում իրական պատկերը, պետք է գնա վերաքվեարկություն։ Ընդ որում, եթե կան խախտումներ այդ խախտումներով, բայց ոչ թե որ եղել է ընտրակաշառք, այլ եղել է մասսայական պարտական ռեսուրսի շահագործում։ Գործընկերները ներկայացրեցին թվային արտահայտության պետական բյուջեի հաշվին այդ հիմնավորումները, որ մի քանի 100 միլիոն դրամի պետական բյուջեի հաշվին ընտրապայքարին ընտրարշավ են իրականացրել, այսինքն ինչ-որ կազմակերպություն ով ԿՊ-ի համար է միջոցառում եւ արել է պետական բյուջեի համար միջոցառում, լրիվ անհամարժեք ֆինանսական փոխհատուցումներ են ստանում պետական բյուջեն էապես տանը ԿՊ-ի համար էապես ծածր, այսինքն այստեղ ակնհայտորեն կոռուպցիոն որոնք են ընտրակաշառքի, այլ դասական կոռուպցիոն կաշառակերության Երևանի հետ շատ են սիրում այդ ակտուալների շուտները, շատ դասական օրինակներ են դրա։ Ես կերտամ այս պետական տենդերը, մի քիչ տանգում կտամ, դու ինձ համար տանես մի քիչ երանոց։ Սա պետք է ուսումնասիրության աղոթքադառնար ապտենից։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ես ենթադրում եմ տեսել, որ այդ խոսքում աշխատավարձերը բացատրել, որոշել է ինչ նամակագրություն ստանալ ուղղոց։ Որոշել է, որ ինքը Հայկոստի գրասենյակ արել, ոչ թե կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ինքը պետք է որոշումներ կայացնի։ Սա շատ ֆունդամենտալ խնդիր է, ընդ որում որոշումները սահմանադրության այդ ամենաֆունդամենտալ կետին ավերաբերում։ Բոլորը սիրում են խոսել, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, բոլորան, գնան, չասեմ, դոշ ծեծեն, ինչ ասեն, բայց հենց որ գալիս է այն փախը, որ պետք է այդ իշխանությանը, ժողովրդի իշխանությունը մի քիչ պահպանեն, չէ։ Այսինքն նույն ԿՊ-ն պետք է որ խոսում էր, որ պետք է երրորդ անձը, այսինքն ԿՊ-ին որ խոսում է, պետք է ասել, չէ, պետք ճիշտ կլինի, որ ՀՀԿ-ն անցնի, որպեսզի մենք ունենանք ավելի ներկայացուցչական պարլամենտ, որպեսզի այդ 58,500 քաղաքացիներով քվեարկել են, ելեմ ուզում ուշադրություն տալ։ Ոչ մեկը չի ասում, որ այդ ձայները ինչ որ ձևով կոնկրետ ընտրատեղամասերում ազդված են։ Նման խնդրում գործիքներում չկա։ Այդ ընդհանուր ձևակերպումներ կա, որ կոռուպցիոն մեղադրանքներ են, ընդ որում դրանց մեծ մասն էլ հետո չեն հաստատվելու բավականին մեծ քանակությամբ մարդիկ ուղղակի հրավիրվել են քննչական մարմինները դասել են աշխատել են, դες չպիտի կանչենք, այսինքն խոչընդոտել եւ փաթարել են աշխատանք այդ ամբողջ process-ի, ստեղծելով ձևակերպում։ Գործընկերները ներկայացրեցին հետազոտություն, որ այդ պնդումները ընտրակաշառքի եւ այլի մասին ազդել է բացասական։ Այսինքն մենք տեսնում ենք այս ամբողջ գործընթացը եւ ես վերադառնալով դեռ այո, եթե գտնում են, որ այդպես է, պիտի պնդեն։